Մարտիրոս Սարյանի տուն թանգարանը բացառիկ մշակութային օջախ է։ Այն ստեղծվել է հենց Սարյանի մտահղացմամբ եւ նրա ցանկությամբ եւ նրա տեսլականով։ Դեռևս 1927 թվականին Փարիզից գրված իր նամակներից մեկում ուղված Ռուբեն Դրամփյանին նա գրում է. «Ես երազեի Երևանում ունենալ իմ տունը արվեստանոցով, գուցե պատկերասրահով»։ Եվ ուղիղ 50 տարի հետո այդ իր երազանքը կյանքի է կոչվում։ Բավական մեծ ժառանգություն է թողել Սարյանը, ստեղծագործել է 70 տարի, և այդ վիթխարի իր ստեղծագործության բավական պատկառելի հատվածը ներկայացված է Սարյան տուն թանգարանի հավաքածուում։ Միայն մեր թանգարանում կարելի է տեսնել Սարյանի առաջին գծանկարները, որոնա ստեղծել է 16 տարեկան հասակում։ Միայն մեզ մոտ մեր թանգարանի ցուցասրահում կարելի է տեսնել իր ուսանողական առաջին դիմանկարները, և միայն մեզ մոտ կարելի է տեսնել Սարյանի ամենավերջին կտավները, ամենավերջին գծանկարները։ Այսինքն, իսկապես հետարքիր թանգարան է, որը արժի այցելել։ Թանգարանի առաջին հարկի ցուցադրության 12 ցուցափեղկերում ներկայացված է հարստագույն վավերագրական նյութ՝ լուսանկարներ, փաստաթղթեր, անձնական իրեր։ Սարյանը կարևորել է այն լուսանկարները, որտեղ կարելի է տեսնել նոր Նախիջևան քաղաքում, որը հիմա Ռոստով քաղաքի մաս է կազմում, իր ծնված տունը լուսանկարն է, իր սովորած դպրոցի լուսանկարն է, այսինքն դա ուսումնարանն էր, հայ-ռուսական ուսումնարանը, որը նա ավարտեց, և կա այդ ավարտական վկայականը ներկայացված։ Տունը, որտեղ նա ապրել է 1916 թվականից մինչև Հայաստան գալը, մինչև 21 թվականը, և այդ տան վրա է գտնվում հուշատախտակ, որտեղ գրված է, որ նա այդ տարիներին այստեղ է ապրել։ Եվ շատ կարևոր վկայական, 15 տարեկանում Սարյանը, մասնակցելով աշակերտների մրցույթին, Նովոչերկասկ քաղաքում ստանում է իր կյանքում առաջին պատվոգիրը, վկայականը, որ նա այն ստացել է նկարչության մեջ իր շատ լավ հաջողությունների համար։ Այստեղ է ընտանեկան ալբոմը, որտեղ մենք տեսնում ենք Ուստիանե մայրիկին, Սարյանի հայրը մահացել էր, և նա ընդամենը 11 տարեկան էր, և փաստորեն ընտանիքի ամբողջ հոգսը մայրիկի ուսերին էր, և ավակ եղբայր Հովանեսի, որի շնորհիվ նաև Սարյանը կարողացավ Մոսկվայում ստանալ կրթություն մասնագիտական, շատ շնորհակալ էր իր եղբորը, և միշտ ասում էր, ես պարզերես եղա իմ եղբոր առջև։ Այստեղ է նաև մի լուսանկար իր համակուրսեցիների հետ, Մոսկվայի քանդակագործության և գեղանկարչության ուսումնարանի։ Իսկ նա սովորել է Ռուսաստանի շատ հայտնի դարձած հետագայում նկարիչների հետ, դա Պետրով Ոտկինն է, Պավել Կուզնիցովը, Ուլյանովը, Ուտկինը, մի հրաշալի կուրս, և այստեղ կան նաև այդ բոլորի համատեղ ցուցահանդեսները, որոնք նրանք կազմակերպում էին դեռևս ուսումնարանի պատերի ներքո։ Այսինքն այս բոլոր նյութերը կարելի է այստեղ տեսնել։ Շատ կարևոր մասունքներ, որոնցից իհարկե ամենաթանգարժեքը մեզ համար դա եգիպտական դիմակն է, որը Սարյանը ձեռք էր բերել Մեմֆիսի կայարանում, դա արմավենու փայտից պատրաստված դիմակն է, և Սարյանի արվեստում այն դարձել է անմահության, հավերժության խորհրդանիշ։ Սարյանը շատ էր սիրում իր արևելյան ճամփորդություններից բերել տարբեր իրեր, որոնք նա հետո օգտագործել է իր նատյուրմորտների մեջ, այս հայտնի կանանչ գույնի չարողները, այս մրգերի աբսեն Պարսկաստանից է բերված, իր ճամփորդական
պայուսակն է այս ուզբեկական թասակները, որոնցով նա նկարել է իր որդիներին, Զարիկին և Սարիկին, իր աշխատանքային իրերն են, պաստելներ, ֆրանսիական Լեֆրան գործարանի արտադրած հիմնականում այդ ներկերն է օգտագործել աշխատանքի ժամանակ։ Այս ցուցաբերքում մենք տեսնում ենք Սարյանի իրերը եւ հագուստները։ Այս աշխատանքային խալաթը իր հետ բերել էր Ֆրանսիայից եւ շատ լուսանկարներում կարելի է նրան տեսնել հենց այս խալաթով կամ այդ սպիտակ բաճկոնով, իսկ այս բաճկոնի վրա էր ամրացված նրա սոցիալիստական աշխատանքի հերոսի ոսկե աստղը, որը նա ստացավ 85 տարեկան հասակում արդեն խորձերության ժամանակ, եւ մեզ համար շատ կարեւոր մի վկայական Ալմաստ օպերայի համար 1941 թվականին Սարյանին շնորվեց Ստալինյան մրցանակ։ Հետո այս ուրեմն վկայականները հավաքվեցին, Ստալինյան բառը փոխարինվեց պետականով եւ դարձավ պետական մրցանակ։ Սարյանը հավաքել է շատ կարևոր փաստաթղթեր, կատալոգներ, գրքեր եւ այստեղ կարելի է տեսնել Կապույտ Վարդ ցուցահանդեսի կատալոգը, որը կարելի ասել մեր տարածաշրջանում երևի երկրորդը չգտնվի, Ռուսաստանում էլ կարելի է հատուկ կենտ տեղ, այսինքն երևի ազգային գրադարանում եւ այլն, նույնը եւ Ալվարդի կատալոգը, դա սիմվոլիստ նկարիչների ցուցահանդեսն էր, որը ֆինանսավորվել էր արդյունաբերող հայտնի գործիչ Ռյաբուշինսկու կողմից, եւ դա բացառիկ երևույթ էր ռուսական արվեստում։ Սարյանը այդ Կապույտ Վարդի նկարիչների նաեւ ընտանիքին է պատկանում, որը շատ հետաքրքիր էջ է կազմում նրա ստեղծագործական կյանքի։ Այստեղ կան գրքեր իր գրադարանից, Անիին նվիրված Նիկողայոս Մարի կապիտալ ուսումնասիրությունն է, այստեղ Ոսկե Գեղմ ամսագիրն է, որտեղ կան վերատպություններ իր վաղ շրջանի գործերի, եւ այստեղ կա այդ նույն ամսագրի ուրեմն այն համարը, որտեղ կան Սարյանի գործերի վերատպությունները։ Այս մի ցուցափեղկում կտեսնեք Սարյանի արևելյան ճամփորդություններին նվիրված ինչ-որ մասունքներ, լուսանկարներ։ Առաջին ճամփորդությունը, որը նա կատարեց դեպի արևելք, դա Թուրքիան էր, դա Կոնստանդնուպոլիսն էր, և հրաշալի մի ամբողջ գլուխ գործոցների շարք ստեղծեց, որը երբ որ ներկայացրեց Մոսկվա վերադառնալուց անմիջապես հետո, այնքան բարձր գնահատվեց, որ միանգամից երկու ստեղծագործություն գնեց Տրիցիկովյան պատկերասրահ։ Դա այդ ժամանակվա ամենահայտնի պատկերասրահներից էր Ռուսաստանում։ Սարյանը ընդամենը 30 տարեկան էր, և նրա գործերը 1910 թվականին մուտք գործեցին այդ հայտնի պատկերասրահ։ Այսօր այդ պատկերասրահի սարյանական հավաքածուն 64 Սարյանի ստեղծագործություն է պարունակում։ Եվ այստեղ կան և այդ ցուցահանդեսի լուսանկարը, այսինքն մասնակիցների, և հաջորդ շատ կարևոր ճանապարհորդությունը դեպի արևելք, դա Եգիպտոսն էր, եգիպտական հին մշակույթը, արվեստը Սարյանի ոգեշնչման և նրա ստեղծագործական կյանքի մեջ շատ կարևոր դեր խաղացած ավանդներ են, և նրա սերը դեպի եգիպտական դիմակները, և ընդհանրապես արվեստը, որը իր հիմքում պարունակում է սաղմերը մոդեռն արվեստի, և դա Սարյանը շատ լավ զգացել և կարողացել է իր արվեստում արտահայտել։ Եվ շատ հետաքրքիր է, որ 1912 թվականին Սարյանի Կոնստանդնուպոլսի շները հայտնի նկարը ցուցադրվում է Լոնդոնում պոստիմպրեսիոնիստների երկրորդ ցուցահանդեսում, և այստեղ ներկայացված է այդ ցուցահանդեսի կատալոգը։ Եվ երրորդ ճամփորդությունը դա Պարսկաստանն է, մենք ունենք ընդհանրապես Պարսկաստանից բերված նրա հաղճապակին, ինչ-որ
կիրառական արվեստի գործեր, բայց չունենք լուսանկարներ, ավաղ 1914 թվականին Սարյանը մասնակցում է Շվեդիայում կազմակերպված ռուս նկարիչների ցուցահանդեսին, անձամբ ինքը չի լինում ներկա, բայց ուղարկում է իր 6 ստեղծագործություն և իր մասնակցությունը բավական բարձր է գնահատվում և նա ստանում է այս բրոնզե մեդալը իր մասնակցության այսպես հավաստիքը։ Այսինքն այս ցուցափեղկում ներկայացված ամեն մի ցուցանմուշ դա կյանքի մի շատ կարևոր էջ է լուսաբանում։ 1914 թվականին Սարյանը հյուրընկալվում է Թումանյանի տանը և իդեպ նրանք ծանոթացան 1912 թվականին, երբ որ նա Պետերբուրգից վերադառնում էր Մոսկվայով Թիֆլիս, երբ որ ձերբակալությունից հետո և այդպես այն ժամանակ են ծանոթացել։ Սա Վերնատանը մի հրաշալի լուսանկար է և վերնականներից շատերը այս լուսանկարում ներկայացված են։ Մյուս լուսանկարը դա Թիֆլիսում ստեղծվում է Սարյանի, Սուրենյանցի, Եղիշե Թաթևոսյանի և Թերլեմազյանի ջանքերով հայ նկարիչների ընկերությունը։ Փաստորեն Վերնատան օրինակով նաև միավորվում են հայ նկարիչները։ Եվ դա ամեն ինչը ունենում է շարունակություն հետագա տարիներին։ 15 թվականին հենց այն օրը, երբ նշանակված էր Լազարյան ճեմարանի Հովանու ներքո ժողովը նվիրված հայկական հուշարձանների պահպանությանը, լուր է հասնում, դա ապրիլի 14-ին էր ժողովը նշանակված, և լուր է հասնում, որ Թուրքիայում սկսվել են կոտորածներ, և արդեն փոխվում է ժողովի, այսպես ասած, արդեն օրակարգը և այլն, և Սարյանը շտապում է գալ Էջմիածին, իր հետ բերելով հանգանակած օգնությունը մոսկվայաբնակ հայության։ Այստեղ մենք տեսնում ենք մի լուսանկար, բաց երկնքի տակ, Էջմիածնի տարածքում ծվարած հայ գաղթականներ։ Սարյանի ձեռքով լուսանկարի ետևում գրված է «Միայն կանայք և երեխաներ»։ Այն ինչ որ Սարյանը տեսավ, հոգեպես այնպես ցնցեց նրան խորապես, որ նա նյարդային հիվանդություն ստացավ, խախտվեց նրա հոգեկանը, այստեղ կարող ենք տեսնել այդ ժամանակվա նրա լուսանկարը Էջմիածնում և նրա հայացքի մեջ, նրա աչքերի մեջ տեսնել այն ահավոր ողկելությունը, որ նա ապրեց իր ժողովրդի հետ միասին։ Նրան համարյա անգիտակից վիճակում տեղափոխում են Թիֆլիս։ Այստեղ Սարյանը կամաց-կամաց իրեն վերագտնում է, սկսում է նկարել, նկարում է ծաղիկներ և նրան հարցնում են, ինչպես կարելի է հիմա այս համատարած ողբերգության մեջ ծաղիկներ նկարել, մրգեր նկարել։ Սարյանը ասում է, մեր ժողովուրդը պետք է հավատ, հույս, սեր ունենա, որպեսի կարողանա վերապրել այս ահավոր վիճակը և ունենա ապագա։ Հենց այս 15 դժնդակ թվականին Սարյանը հանդիպում է իր ապագա կնոջ Լուսիկ Աղայանին, Ղազարոս Աղայանի դստերը, որը պետք է լիներ նրա ամբողջ կյանքի ամենասիրած կինը, իր արվեստի մուսան, որին նա պետք է պատկերեր իր նկարներում և ներշնչանք ստանար։ Ահա նրա սիրային նամակները Լուսիկին ուղված Մոսկվայից, ուր նա գնում է մասնակցելու արվեստի աշխարհ մի ռիսկուստվա հայտնի ցուցահանդեսին, դա իր վերջին մասնակցությունն էր Ռուսաստանում այդ ընկերության կազմակերպած ցուցահանդեսին, մի լուսանկար, որտեղ ամբողջ պատն է Սարյանի գործերին նվիրված։ Հաջորդ տարիները Սարյանը ուրեմն 16 թվականին ամուսնանում է, 17 թվականին ծնվում է իր Անդրանիկ որդին, առաջին որ երեխան Սարգիս Սարյանը, որը կրում է Մարտիրոս Սարյանի հոր անունը Սարգիս։ 20 թվականին ծնվում է Ղազարոսը, որը կրում է իր մեծ պապի Ղազարոս Աղայանի անունը։ Եվ այդ տարիները, ուրեմն 16-ից 17, Սարյանը ապրում է Դոնի Ռոստովում, ապրում է Նախիջևանում, 19 թվականին ստեղծում է գավառագիտական թանգարանը, որի առաջին տնօրենն էր։ Այսինքն Սարյանը նաև թանգարանաստեղծ գործիչ էր հասարակական։ 19 թվականին նա գալիս է Հայաստան մասնակցելու
հայ նկարիչների առաջին ցուցահանդեսին եւ շատ ոգևորված է վերադառնում Ռաստով այնտեղից Խաթիսյանին, ուրեմն մեր առաջին հանրապետության վարչապետներից մեկին, ուղում է այս նամակը, առաջարկելով հայկական պետական դրոշի իր էսկիզները։ Ցարյանը չի հասնում վերադառնալ Հայաստան առաջին հանրապետության, հա, տարիներին։ 21 թվականին նա միտք ուներ տեղափոխվել Մոսկվա, բայց դա չի հաջողվում եւ նա բավական մտահոգված արդեն պետք է վերադառնա Ռաստով, որտեղ իր ընտանիքն էր, հանդիպում է Մյասնիկյանին եւ նա ասում է. Մարտիրոս, ի՞նչ Մոսկվա, քո տեղը Հայաստանն է, մենք մեծ աշխատանք ենք հիմա տանում եւ պետք է վերածնենք մեր մշակույթը, դու մեզ այնտեղ ես պետք։ Եվ նա ուղարկում է Սարյանին տեղափոխելու համար Հայաստան հատուկ վագոն, եւ այդ վագոնով Սարյանը Հայաստան է տեղափոխվում ինքը, իր կտավները, իր ընտանիքը եւ շատ հարուստ արխիվ, որի մի մասը պահպանվում է այսօրվա մեր պատմության թանգարանում, մի մասը արխիվում պետական եւ այլն։ Սարյանը ստեղծողն է մեր սովետական Հայաստանի զինանշանի, որի կենտրոնում տեսնում եք Արարատն է, Արարատյան դաշտը, եւ սա այն առաջին տարբերակն է, որը Սարյանին ստիպեցին փոխել։ Այսինքն պետք է անպայման լիներ կարմիր աստղ, իսկ Սարյանի մոտ արևով էր ողողված ողջ երկինքը Արարատից բարձր, այսինքն Արարատը պահպանելու համար զինանշանի վրա նա գնում է այդ, ուրեմն, կոմպրոմիսի։ 26 թվականին Սարյանին գործուղում են Փարիզ, նա այնտեղ ստեղծագործում է, ապրում է տարի ու կես և հրաշալի ցուցահանդես է կազմակերպում Փարիզի կենտրոնում, Ժերար գալերեայում, այստեղ տեսնում եք մի ամբողջ ցուցադրություն և նա նստած իր նկարների մոտ։ Այդ ցուցահանդեսը Սարյանի համար շատ կարևոր էր, բայց նա շատ լավ հասկանում էր, որ պետք է Եվրոպայում ապրել, պետք է մշտապես ցուցադրվել, որպեսզի դու կարողանաս ինտեգրվես եվրոպական, այսպես արվեստի հայտնի շրջանակների մեջ։ Ցավալի ավարտ ունեցավ Փարիզյան շրջանը, նրա 37 կտավ այրվեցին Ֆրիժի նավի վրա բռնկված հրդեհի ժամանակ, նավը պետք է ապրանքներ բեռներ Թուրքիայի Ստամբուլ նավահանգստում և նկողում հրդեհ է բռնկվում, այրվում են միայն Սարյանի նկարները, նավը կարելի ասել համարյա չի տուժում և մինչև 46 թվական դեռ գոյություն ուներ այդ նավը։ Սարյանը վերադառնում է Սովետական Միություն և նրա ետևից շռանդալից կերպով փակվում է Երկաթե վարագույրը։ Սարյանը դառնում է, այլևս իրավունք չունի որևիցե արտասահմանյան երկիր այցելել։ 37 թվականին Սարյանին այն ժամանակվա ահավոր, հա, տեսնում եք, սա ստալինյան ռեժիմի սարսափելի մի տարեթիվ, Սարյանին պետական պատվեր են տալիս ձևավորել սովետական տաղավարը Ֆրանսիայում Փարիզում կազմակերպվող միջազգային ցուցահանդեսի համար արվեստներ և տեխնիկա։ Սարյանը դա անում է 5 ուղաչով, այսինքն գրանպրի է ստանում։ Այս գրանպրին և իր աշխատանքը այս պանոյի վրա նրան փրկել է, որովհետև մեծ սիրով Սարյանի հետ էլ հաշվեհարդար կտեսնեին, իրենց ձեռքի տակ էին միայն Սարյանի ստեղծած այն մարդկանց դիմանկարները, որոնց ժողովրդի թշնամի էին ճանաչել, հանել էին պատկերասրահի պատերից և պատկերասրահի բակում խարունկի վրա այրել, մոտ 12 դիմանկար Սարյանի վրձնի։ Այստեղ կան բացառիկ գրքեր Իսահակյանի ընծայագրով, Չարենցի ընծայագրով, հրաշալի լուսանկար Թամանյանի հետ, Չարենցի հետ և պատերազմական տարիների հետ կապված և հետո իհարկե լուսանկարներ հայտնի գործիչների հետ։ Այստեղ մենք կարող ենք տեսնել Սարյանին է հյուրընկալվում Սարոյանը, կարող ենք տեսնել Իսահակյան-Սարյան զույգը, որը լուսանկարվել է այն օրը, երբ 1951 թվականին որոշեցին իրենց ամուսնական պսակ եկեղեցական փոխարինել ԶԱԳՍ-ում, ուրեմն կնիքով և այլն։
Եվ այստեղ Rockwell Kent-ն է, այստեղ Albert Marquette-ի տիկնոջ հետ է նկարը, ռազմաճակատից ստացած իրենց որդու, ուրեմն Ղազարոս Սարյանի նամակներն են. 60-ական թվերին, երբ Խրուշչովյան այսպես ծնհալի տարիներին բավական հայտնի մարդիկ այցելեցին Սովետ Միություն և Հայաստան, նրանց թվում էին դասական գրողներ ամերիկյան, Ջոն Աբդայք, որի նամակն է այստեղ ներկայացված, Ջոն Սթեյնբեքը, Նոբելյան մրցանակակիր, հրաշալի գրող, որի ընծայագրով գիրքն է այստեղ ներկայացված, Սարյանը և Մինասը, Սարյանը և Մարկ Գրիգորյան ճարտարապետը, որ կառուցել է մեր Մատենադարանը, Ազգային ժողովի շենքը և դժվար է բոլոր կոթողները թվել, Սևակը համբուրում է Սարյանի ձեռքը, տեսնես կունենանք նորից այնպիսի մի նկարիչ, որի ձեռքը համբուրի հայտնի պոետ, Սևակի նման մեծություն, Շոստակովիչին է նկարել և այդ լուսանկարը կա, և իր վերջի տարիները, մինչև խորձերություն ապրեցին սիրով, Տիկին Լուսիկի հետ, այս լուսանկարն է, Սարյանը իր ցուցահանդեսի բացմանը 65 թվականին նկարիչների տանը, Սարյանը ներկա է իր թանգարանի բացմանը 67 թվականին, և արդեն այս տխուր Սարյանի արդեն վերջին այսպես հրաժեշտը օպերայի դահլիճից և նրա տապանակարը, որը պատկերում է Կենասսարը, արևի բոլորակը, Ջիմ Թորոսյանի աշխատանքն է։ Որը հետո նաև դարձավ տուն թանգարան, կառուցվեց 1932 թվականին։ Որոշումն այն մասին, որ Սարյանի համար կառուցվի տուն, դեռևս ընդունվել էր 1924 թվականին Մեսնիկյանի Լուկաշենի կողմից, երբ որ նա հաղթանակած վերադարձավ Վենետիկյան ցուցահանդեսից։ Բայց 25 թվականին, գիտեք, ողբերգական մահով մահացան և Մյասնիկյանը և Լուկաշինը։ Եվ արդեն երկրորդ անգամ այդ որոշումը կայացվեց, երբ Սարյանը վերադարձավ Փարիզից և արդեն կյանքի կոչվեց այս նախագիծը։ Թամանյանն էր նախագծել Սարյանի տունը, տեղը ընտրեցին միասին։ Սարյանը շատ հյուրասեր էր, հյուրընկալում էր բոլորին և իր տան դռները բաց էին բոլորի համար։ Եվ այս ճաշասենյակում սեղանի շուրջ երբեք ընտանիքը միայն ընտանիքով չէր, որ ճաշի սեղան էր նստում, միշտ կային հյուրեր, բազմաթիվ հյուրեր, և Մոսկվայից, և Լենինգրադից, Սովետ Միության տարբեր անկյուններից, աշխարհի տարբեր անկյուններից, այսինքն այդ այցելուների հոսքը չէր դադարում, և այն հարցը, որ պետք է տունը դառնա թանգարան հենց նրա կյանքի օրոք, նաև դա էր պատճառը, որովհետև Սարյանին խանգարում էին աշխատել, նա աշխատում էր մինչև 91 տարեկան, դեռ ստեղծագործում էր, և 67 թվականին բացվեց տուն թանգարանը, ծրագրված էր, որ նա չպետք է վերադառնար այս տուն ապրելու, այլ պետք է ապրեր նույն Բաքում կառուցված առանձնատանը, բայց Սարյանը ասեց, ես տուն եմ ուզում, ես իմ արվեստանոցի կարիքը ունեմ, և քանի որ նման օրինակ բան չէր եղել պատմության մեջ, Սարյանին թույլ տվեցին վերադառնալ իր տուն, իր քույրիկի հետ, իր տիկնոջ Լուսիկի հետ, հետո նաև Ղազարոս Սարյանը իր երկրորդ արդեն կնոջ և ընտանիքի հետ ապրեց այս տանը, այնպես որ տունը ունի իր պատմությունը, տունը միայն պատերը չեն, այլ այն վիթխարի բովանդակությունն է և այն էներգետիկան, որը պահպանվում է այդ բոլոր
մարդկանց շունչը կա այստեղ, հոգին կա եւ դա զգում են մեր բոլոր այցելուները։ Այստեղ պահպանվել է ամբողջությամբ ամբողջ կահկարասին, ինչպես որ եղել է մինչև թանգարան դառնալ այս տունը։ Պատերից կախված են նկարները այնպես, ինչպես Սարյանը ինքն է կախել։ Եվ այստեղ կարելի է տեսնել նրա ավակ որդու Սարգիսի դիմանկարը, գրաֆիկական դիմանկարը, որի առջև Սարյանը ամեն օր իր որդուն կորցնելուց հետո զրուցում էր նրա հետ և կիսվում նրա հետ, կարծես նա ողջ լիներ, այսինքն նա ողջ էր իր համար և այդ ցավը իհարկե հերոսաբար և կարելի ասել տղամարդաբար տանում էր իր մեջ։ Կա այստեղ դաշնամուրը, Ղազարոս Սարյանի իր կրտսեր որդու, որը դարձավ հայտնի կոմպոզիտոր, մեր հայտնի երաժշտական կյանքի կարկառուն գործիչներից մեկը, 26 տարի ղեկավարեց կոնսերվատորիան, փայլուն սերունդներ դաստիարակվեցին մեր երաժիշտների, որը մինչև հիմա բարձր են պահում պատիվը մեր երաժշտական մշակույթի։ Եվ այս դաշնամուրը, որը կարելի ասել Սարյանի տարեկիցն է, 1881 թվականի գերմանական Բլուտներ մագնիշի դաշնամուրն է։ Ռադիոն Կալիչը կտեսնեք, Կատարինեք Հույրիկի կարի մեքենան, Զինգեր, շատ լավ էր կարում, աշխատում էր ատելիեում։ Եվ այստեղ կտեսնեք Լուսիկ Սարյանի հրաշալի դիմանկարը, բայց սև ու սպիտակ լուսանկար այդ նկարի, որը ավաղ կիսեց այդ ողբերգական ճակատագիրը Փարիզյան նկարների, որտեղ Սարյանը հետը տարել էր Փարիզ աչքի առաջ ունենալու համար իր սիրելի Լուսիկին, և տուն դարձի ճանապարհին այրվել էր փառք Աստծո, որ կա գոնե սև ու սպիտակ լուսանկարը, որ արվել էր Փարիզում։ Սարյան տուն թանգարանի հավաքածուն բավական հարուստ է, և այն ինչ որ ներկայացված է այս ցուցասրահում բացառիկ են, որովհետև ուրիշ որևէ թանգարանի հավաքածուներում հնարավոր չէ տեսնել։ Նախ սկսենք նրա առաջին գծանկարներից, երբ նա ընդամենը 16 տարեկան էր, դա պահպանվում է այս թանգարանում, և կարելի է տեսնել, թե ինչպիսի արդեն բավական հմուտ գծագրին էր տերապետում Սարյանը, երբ որ ընդունվեց Մոսկվայի գեղանկարչության, քանդակագործության և ճարտարապետության ուսումնարան։ Մենք կարող ենք տեսնել նրա առաջին այցի ժամանակ, Հայաստան կատարած իր ճամփորդությունների ժամանակ ստեղծված բնանկարները, և տեսնում ենք, որ Սարյանը կարծես կաղապարված է այդ դպրոցի ավանդույթներով և փնտրում է իր ճանապարհը։ Դժվար է այս առաջին բնանկարների մեջ գուշակել ապագա 20-րդ դարի մեծագույն կոլորիստներից մեկի ներկապնակը։ Այստեղ ներկա են նաև հրաշալի երկու դիմանկար, 1898 թվականին ստեղծած իր մայրիկի դիմանկարը և իր մորաքրոջ աղջկա Սանդուխտի դիմանկարը, և տեսնում ենք այդ մեծ դպրոցը, որ անցել է Սարյանը, և ակադեմիական, ավանդական, այդ ամբողջ հմտությունները ձեռք է բերել։ Այսինքն նկարիչը պետք է շատ աշխատի իր վրա, ինչքան էլ որ բնությունից օժտված լինի, այդ աշխատասիրությունը և ներքին այդ մղումը, որպեսզի իրականացնի իր նպատակները, դա շատ կարևոր է։ Եվ տեսնում ենք նրա առաջին, ուրեմն 1 տարի տարբերությամբ ստեղծված այս հրաշալի, ուրեմն, Երեկոն հայկական գյուղում կտավը, որտեղ տեսնում ենք ինչպես է ձևավորվում Սարյանի ներկապնակը, դա 1903 թվականն է, արդեն ժայթքում է Սարյանի դեղինը, կապույտը, նրա շատ յուրահատուկ ոճը,
մեզ մոտ մեր հավաքածայում է հավաքված հիմնականում հեքիաթներ երազներ Սարյանի հրաշալի շարքը։ Եվ մենք այստեղ տեսնում ենք այն զուգահեռը, որ կարելի անցկացնել, ասենք, երկու մեծ ժամանակակիցների միջև. Ավետիք Իսահակյան, որը իր Աբուլալա հանճարեղ պոեմում ասում է, որ աշխարհը հեքիաթ է, կյանքը երազ։ Իսկ Սարյանը իր այս շարքն է կոչել՝ հեքիաթներ, երազներ, այդ զուգահեռը շատ հետաքրքիր է, այս երազները եւ հեքիաթները ավելի պոետական, ավելի այսպես լիրիկական բնույթ են կրում եւ դարձյալ արտահայտումն են նրա ներքնաշխարհի, նրա աշխարհի ընկալման։ Եվ այս ամբողջ շրջանը դարձյալ Հայաստանի ներշնչանքի ներքո է ստեղծված եւ շատ գործեր իհարկե արտահայտում են նրա այդ ռեալ տպավորությունները, որոնք երազային, հեքիաթային արտահայտություն են գտնում իր ջրաներկերի այս հրաշալի շարքի մեջ։ Մենք գտնվում ենք այն սրահում, որտեղ ցուցադրվում են Սարյանի արևելյան ճամփորդություններից, նրա տպավորությունների տակ ստեղծված հայտնի նկարներ, նկարներ, որոնք ցուցադրվել են բազմաթիվ ցուցահանդեսների եւ արտասահմանում եւ Սովետ Միությունում, բազմիցս վերահրատարակվել են տարբեր ալբոմներում, այսինքն դասական գործեր են։ Այստեղ կա եւ հայտնի Կոնստանդնուպոլսի շները նկարը, որը ցուցադրվեց Լոնդոնում 12 թվականին։ Անցյալ տարի կատարվեց այդ նկարի հիմնավերանորոգումը եւ այն բավական լավ տեսքով է հիմա ներկայանում։ Ցուցադրված է Սարյանի եգիպտական շրջանի գլուխ գործոցներից եգիպտական բնանկար, գիշերային բնանկար Եգիպտոս, ցուցադրված է նրա քայլող կինը, եւ այս ամեն մի նկարի մասին կարելի է ժամերով խոսել, դրանք իսկապես Սարյանի արվեստի գլուխ գործոցներն են եւ հատուկ տեղ են գրավում նրա արվեստում։ Մենք տեսնում ենք այս ցուցադրության մեջ շատ կարևոր մի գործ, դա ջրհորի մոտ շոքոր, մի հրաշալի ծառ, ստեղծված նկարչի երևակայության թռիչքով, ծառ, որի վրա, ուրեմն, բնի վրա նա տեղադրել է տարեկան դիսկերը, որը կարելի է տեսնել միայն ծառը հատելիս, իսկ նա դա հանել է ծառի մակերեսի բնի վրա։ Դիմացի պատին կարելի է տեսնել Սարյանի շատ մի կարևոր նկար, ստեղծված 1915 թվականին, եւ զարմանալ կարելի է, թե ինչպես է Սարյանը նարդյուրմորտի լեզվով խոսում այն ողբերգության մասին, որը վերապրեց եւ շարունակում էր վերապրել դեռ 15 թվական իր ժողովուրդը, հայ ժողովուրդը, այսինքն եգիպտական դիմակների միջոցով, տարբեր կիրառական արվեստի նմուշներով, մրգերով Սարյանը մեզ պատմում է այդ ամեն ինչի մասին։ Մենք տեսնում ենք մի դիմակ, Սևաչյա, որի աչ այդից, աչքից հոսում է արցունք։ Այդ աչքերը, որ շատ են լացել, նրանց սպիտակները կարմրած, այսինքն ամբողջ այդ ողբերգությունը, ցավը, տառապանքը կրում է այդ դիմակը։ Մյուս կողմից տեսնում ենք մի դիմակ զարմացած, զարհուրած, կենտրոնում այն դիմակը, որ ցուցադրության մեջ է Արմավենու ծառից առած, դա մի լուսարձակ է, հույսի, հավատի, որ 15 թվականը վերջին տարեթիվը չի հայ ժողովրդի պատմության մեջ, որ մենք ունենք ապագա եւ մենք կարողանանք վերապրել այդ ցավը, այդ տառապանքը, այդ ողբերգությունը։ Մենք տեսնում ենք աջ կողմում նկարի մի այսպիսի ծիլ, դա էլի խորհրդանիշն է կյանքը, որը նորից պետք է սկսվի եւ այդ մոխիրների վրա նոր
կյանք պետք է սկսվի եւ Սարյանը այն նկարիչն էր, որ հավատում էր իր ժողովրդի ապագային։ Սարյանը գեղարվեստական բարձր այսպես կերպով կարողանում է այդ ամենի մասին խոսել։ Էլի շատ կարևոր մի գործ, որի մասին չի կարելի չխոսել, դա Հայուհին Սազով, էլի 15 թվական։ Սարյանը հանդիպել է իր Լուսիկին, իր կանացի իդեալին։ Լուսիկը երաժիշտ է, նա ունի հրաշալի ձայն, նա նվագում է դաշնամուր։ Այստեղ Լուսիկի դիմագծերով Հայուհին Սազ է նվագում։ Նկարի կենտրոնում մենք տեսնում ենք կանացի տորս, այսինքն և բացված այսպես ծաղիկներ։ Այսինքն դա խորհրդանիշն է էլի շարունակվող և նոր ծնվելիք երեխաների խորհուրդ, հա, դա պտղաբերության սիմվոլներ են։ Գտնվում ենք այն ցուցասրահում, որտեղ ներկայացված է Սարյանի Հայաստանը։ Մինչև Սարյանը հայ գեղարվեստի մեջ չկար այսպիսի գույներով Հայաստան։ Հայաստանը պատկերվում էր մեր նկարիչների կողմից որպես ողբի, լացի, մի թշվառ, աղքատ երկիր։ Եվ Սարյանի շնորհիվ է, որ մենք սկսեցինք Հայաստանը տեսնել նրա աչքերով։ Փաստորեն նա իսկապես դարձավ Հայաստանի այցեքարտը որպես արվեստագետ, երբ ուզում են Հայաստանը պատկերել մի նկարով, անպայման դիմում են Սարյանին։ Սարյանի Հայաստանը դա դարձել է արդեն այսպես իկոնայի պես բան։ Բայց ինչքան դժվար էր այդ ճանապարհը, չէ՞, որ ինքը առաջինն էր, որ պետք է այդ ճանապարհը բացեր, եւ իսկապես նորարար էր, հեղափոխական էր լավ իմաստով, եւ այնքան էր սիրում Հայաստանը, որ այդ սիրով վարակում էր նաեւ օտար երկրա այցելուներին, իր ցուցահանդեսների։ Ցուցադրության մեջ կան երկու նկար ֆրանսիական շրջանի, բայց դա ֆրանսիան չեն պատկերում, այդ նկարներում դարձյալ Հայաստանն էր։ Դեպի աղբյուր այս նկարը, որտեղ մենք տեսնում ենք զարմանալի կերպով տրանսֆորմացիա ապրած Եգիպտուհի քայլող կինը, որ դառնում է հայ կին, որը ուսին դրած կուժով գնում է դեպի աղբյուր։ Մենք դարձյալ այստեղ տեսնում ենք այն շնիկին, որը իր վաղ շրջանից սկսած նկարից նկար Սարյանի հետ անցնում է իր ստեղծագործական ճանապարհը, եւ տեսնում ենք հայտնի գործը Կոտայքլերներ, այդ նկարը Սարյան տուն-թանգարանին նվիրեց Կարիկ Բասմաճյան։ Տեսնում ենք Կոտայքլերները, Փարիզում նստած Կոտայքլերներն են նկարել, աշնանային արդեն արևով ողողված, արևից խանձված դեղին եւ օխրագույներով, եւ այդ հանդարտ կենթանիները, որոնք մաս են կազմում այս հրաշալի մոնումենտալ բնանկարի։ Մենք տեսնում ենք այստեղ Փարիզից հետո ստեղծված նկարները եւ հասկանում ենք, ինչպիսի ստեղծագործական խնդիրներ էր դրել իր առջև Սարյանը, որը մեծ պլաներով, այսինքն լայն գունային շերտերով էր ստեղծում իր նկարները։ Մենք նաեւ ունենք այստեղ հրաշալի նրա Արագածը 1925 թվականին, մի նկար, որը նայելով կարծես ականջիդ հնչում է մեր հորովելը, դա մեր մաճկալն է, դա մեր բարիք ստեղծողը, հաց, քարից հաց կամողն է, դա իր հոր
նաև կերպարն է, որը հողագործ էր, իր եղբայրների կերպարն է, եւ այդ ցուլերը, որոնք օգնում են հերկել հողը, բարիք ստեղծել, հաց ստեղծել, եւ հնչում է այդ հրաշալի մեր ժողովրդական երգը, եւ Սարյանը գեղանկարչության լեզվով է դարտահայտել։ Այդ ամենը մենք տեսնում ենք մինչև Փարիզ, հա, եւ Փարիզից հետո մենք տեսնում ենք նրա մարախլապատ օր Արարատով հրաշալի նկարը, չնայած մարախլապատ է, բայց այնքան արև կա, որ նույնիսկ աչքերը դեն կկոցվում, չա։ Մենք տեսնում ենք նրա Երևանյան բակը, որտեղ նա փոխում է իր վրսնահարվածների նույնիսկ ձևը, որովհետև մանր են, ավելի էսպես իմպրեսիոնիստական, այդ դպրոցը մի քիչ Փարիզում նրան ներշնչել էր, մի քիչ ուրիշ կերպ արտահայտելու լույսի և ստվերի խաղերը, գույների ավելի մեղմությունը, բայց էլի Սարյանը չէր փոխում իր ոճը, ոճը Սարյանական մնում էր անփոխարին, և մանավանդ բովանդակությունը, դա Հայաստանն էր։ Այդ թեման 23 թվականից գալիս է, մենք գիտենք նրա հայտնի դրամատիկական թատրոնի համար կերտած Վարագույրը 1923 թվականին, դա մի բացառիկ արժեք էր, բացառիկ երևույթ հայկական իրականության մեջ, և Անրի Բարբյուս հայտնի գրողը, որ այցելեց Հայաստան, տեսավ այդ Վարագույրը, ծնծված էր։ Հետո նա ձևավորեց հայկական հեքիաթներ, գրքի համար արեց հրաշալի ձևավորումներ Չարենցի կողմից ոգևորված, որտեղ Չարենցը ուզում էր վերածնել մեր միջնադարյան գրքի ավանդույթները, և Սարյանը ոգևորվելով Չարենցից անում էր գրքի համար ինչ որ կարող էր, հրաշալի հեքիաթների ձևավորումներ արեց Սարյանը։ Այնտեղ էլ կան այն մոտիվները, որ այստեղ դարձան եռանկար, այսինքն այս մասը նկարի աջ մասը դա ֆորզացն է հայկական հեքիաթների, բայց սև ու սպիտակ տուշով է արված, կենտրոնական մասը կա դարձյալ հեքիաթների համար էր արել, և այս մասը, որ ճանաչելի է այդ Վարագույրի թեմաներով է, իհարկե այնտեղ եւ Արագածը եւ Արարատը մի գծի վրա մի նկարի մեջ էին պատկերված։ Զարմանալի կերպով է Սարյանը խոսում պատերազմի մասին։ Խոսում է այնպես, որ ընկալում են դա ոչ միայն որպես սովետական, ասենք, միության, հա, ինչ որ պատմություն, Հայաստանի հայրենական մեծ պատերազմ, դա համամարտկային ապրումներ են։ Եվ նայելով այս նկարին, այսինքն չկա ռազմիդաշտ, չկա թնդանոթներ եւ այլն, բայց մենք տեսնում ենք տիկին Լուսիկին, պատկերում է նրան միրգ, ձեռքի մեջ միրգ է պահած տիկին Լուսիկը, իսկ հայլու մեջ մենք տեսնում ենք մրգի փոխարեն անդրադարձը լրիվ ուրիշ առարկա է, դա այն նամակն է Ղազարոս Սարյանից, իրենց որդուց Զարիկից, որը նրանք սպասում են, օրնի բուն մտածում են, որտեղ 6 ամիս նրանից լուրջ ունեն, շատ անհանգիստ վիճակ է, բայց կա այդ դրական լիցքը և հավատը, որ անպայման պետք է ստանան այդ նամակը, և մեջը անպայման բարի լուր պետք է լինի իրենց որդուց, որ ողջ առողջ է։ Մենք գտնվում ենք Սարյանի տուն-թանգարանի Սուրբ Սրբոց, այսպես ասած, վայրում, նրա արվեստանոցում, այստեղ են ծնվել, ստեղծվել բազմաթիվ կտամներ, որոնք կարելի է տեսնել պատերից կախված, և կարելի է տեսնել մեր թանգարանի ցուցասրահներում։ Սարյանը շատ էր աշխատում բնության գրկում, ամեն մի բնանկար, Սարյանը ասում է, ես կորզել եմ բնությունից, որովհետև ամեն րոպե փոխվում է լուսավորությունը, ամեն րոպե ամեն ինչ
այսինքն պետք է ֆիքսես ամենակարևորը, ամենատպավորիչը եւ իհարկե արդեն վերջնական աշխատանքը նա ավարտում էր իր այս արվեստանոցում։ Եվ այստեղ մենք տեսնում ենք տարբեր շրջանի գործեր, թե վաղ շրջանի իր սիմվոլիստական շրջանի այս հրաշալի գիսաստղ նկարը, հին թիֆլիզը, արաբական պարուհուն, եւ միայն այստեղ Սարյանի արվեստանոցում կարելի է տեսնել նրա ամենավերջին գեղանկարները, որոնք տեղադրված են նկարակալների վրա։ Մեկը կոչվում է Երկիր, այսինքն Սարյանը 89 տարեկանում նկարում է այս կտավը, որը զարմացած տեսնում եւ ընկալում է տիեզերը գնաց Լեոնովը, որը այցի եկավ Սարյանին, եւ ասեց, մենք Երկիրը այսպես տեսնում ենք վերևից, ինչպես եք դուք դա կարողացել առանց երկրից պոկվելու, հա, տիեզերքից տեսնել Երկիր մոլորակ։ Եվ ամենավերջի, արդեն 91 տարեկան նկարչի վերջին կարապի երգը, Հեքիաթ, եւ գիտեք, այսպես այդ նկարի մեջ նա պատկերել է շրջագից, ամեն ինչ այդ շրջագծի տրամաբանության մեջ է, սկսած մոլորակներից, վերջացած մեր կյանքով, ոչ մի բան այդ շրջագծից դուրս չի։ Եվ նաև իր ստեղծագործությունը, որ սկսեց Հեքիաթներից, եկավ ավարտվեց Հեքիաթով։ Մենք այս նկարի մեջ տեսնում ենք և գիշերը լուսնով, և տեսնում ենք ցերեկը արևով, այնտեղ կա մի շատ հետաքրքիր ֆիգուր պատկերված նարնջագույն զգեստներով, եւ Փարսարյանին հարցրեցին, թե ինչ է նա պատկերել, նա ասեց, սա արևն է, նորածին, ամեն աշխարհ եկողի հետ արևը նորից ծնվում է։ Եվ այստեղ մենք կտեսնենք այն շնիկին, որը մանկության օրերից իր շատ սիրելի ընկերը նկարից նկար գալիս է, հասնում մինչև ամենավերջին իր ստեղծագործությունը, եւ այնտեղ տեսնում ենք բնապատկերի մեջ այսպես մի ուրվագծով տրված է, կարծես մի մարդու գլուխ է, դեմք է, աչք է, նրա հայացքը ուղված է դեպի գիշեր, նա պետք է գնա, անցնի, նա հրաժեշտ է տալիս այն ամենին, ինչ հրաշք է, ինչ կյանք է, եւ պետք է շարունակի իր ճանապարհը արդեն հանդերձյալ կյանքում, եւ նրան ընկերակցում է իր սիրելի այդ շունիկը, մանկությունից եկող։ Եվ տեսնում ենք մի շատ հետաքրքիր քարապի վրա, այսպես երեք ծառ։ Այդ երեք ծառը նա նկարել է նաև ֆլոմաստերով մի գծանկար, և տակը գրել «Ես, Կատյան և Լուսիկը»։ Այսինքն ինքը, իր կինը և իր քույրիկը, ծառի կերպարանքով, և նույն այդ երեք ծառը նա պատկերել է նաև այս Հեքիաթ նկարում, և դրանով այսպես ավարտվում է Մեծն Սարյանի հրաշալի ստեղծագործողի, հրաշալի հայրենասեր, մինչև այսպես ասած վերջին շունչը նվիրված իր ժողովրդին, իր մշակույթին, արվեստին անմնացորդ նվիրված, և պիտի ասեմ, որ նրա ստորագրությունն է դրված դեռևս Ստալինի օրոք, ստորագրված նամակի տակ, որ Ղարաբաղը վերադարձվի Հայաստանին, որ Սևանը չչորացնեն, և նա միշտ եղել է այդ առաջին գծում բարձրաձայնելու մեր ժողովրդի ճակատագրի հետ կապված հարցերը, և իր վերջին նամակներից մեկը նա ուղում է Բրեժնևին պահանջով վերադարձնել հայ ժողովրդին Անին, հասկանալով, որ այդ նամակը կարող է Հայաստանից էլ դուրս չգա, որտեվ գրականությունը չէր թողնի, ոչ էլ Բրեժնևը կկարդա, բայց նա չէր կարող այդ պահանջը իր հոգու և սրտի մեջ գնալ այն աշխարհ, նա ուներ իր առաքելությունը, և նա դա անում էր բոլոր հարթակներում, բոլոր հնարավոր և անհնարին ձևերով։